Մենք քայլում ենք միջանցքով ու մեր առաջ հայտնվում են գրքերով լի դարակներ, աջ կողմում եւ ձախ կողմում, որ կողմից են գիրք վերցնում։ Ձախ։ Ձախ կողմից մի հատ գիրք վերցնեմ, բերեմ, կասեք ինչ գիրք է։ Ցանկացած։ Վահան Թեքեյանի գրքերից։ Վահան Թեքեյանի գրքերից շատ կարևոր գիրք է մեր համար այսօր այստեղ։ Թերթում եմ միտեղ, կասեք ստոպ։ Ստոպ։ Կասեք որ էջն է։ 5-րդ։ 5-րդ էջը։ Ու շատ կարևոր է, 5-րդ էջում ձեր առաջ հայտնվել են որոշակի բառեր։ Տեսեք, հիշեք դրանցից միայն մեկը։ Տեսել, հիշել եք։ Մտքում մի քանի անգամ ասեք, որ չմոռանաք։ Ինձ մեջքով կկանգնեք։ Ու իմ միակ հարցին պատասխանեք այո կամ ոչ։ Ձեր մտածած բառում 3 տառ է։ Այո։ Առաջին անգամ բարձր ու վստահ կասեք այն բառը, որի մասին մտածում եք։ Սեր։